Պարոն Կոնջորյան։ Պարոն Կոնջորյան, կներեք, հայ Որպես պետական պաշտոնյա ձեզ չի մտահոգում, Հայ փոստի ֆինանսական խնդիրների ֆոնին ձեր կինը 10,000 դոլար ըստ հրապարակման աշխատավարձ է ստանում։ Դուք ինչպես եք ստանում։ Ոչ, չենք ընենք աստիճան։ Դե դրա համար, պարոն Կոնջորյան, կարելի է կանգնել ու պատասխանել հարցերին։ Հայ փոստը վարկերի տակ ճկվում է, ինչպես գրել է Ազատությունը, ձեր կինը 10,000 դոլար աշխատավարձ է ստանում։ Նորմալ եք համարում դա, պարոն Կոնջորյան։ Վարկերի տակ օրինակ 10,000։ Հայ փոստի հաշվետվություններն են եղել։ Իսկ տեղյակ եք, որ աշխատակիցները 80,000 Աշխատակցության շահույթով Բայց դուք ինքնություն եք։ Իսկ դուք աշխատակիցներին ինչու եք ցածր վարձատրում։ Իսկ աշխատավարձը ով Շահույթով է, թե վնասով է։ Նայեք, ինքներս շահ։ Նայեք, եթե նայել եք, մեկնաբանեք։ Պարոն Թումյան, աշխատակիցները սովորական Դե հիմա ինչ աշխատականում լրագրողի իմացության Լրագրողը վստահ է, որ շահույթով չի։ Բայց Հայ փոստի աշխատավարձերը պետական բյուջեից չեն վճարվում, այդ մասը։ Քաղաքացիների բյուջեից չէ վճարվում։ Հայ փոստը առանձին ընկերություն։ Հա, բայց 100% պետական կառույց է, բարձր տեխնոլոգիական Հայ նախարարության փոստում աշխատավարձերը միշտ այդքան բարձր են, կարող գնանք Բայց ինչի՞ մենակ ղեկավար կազմինը, պարոն Թունյան, սպասարկման բաժնի աշխատակից։ Հայ փոստին որ հիշեցիք։ Նոր չենք հիշել։ Շարքային աշխատողների աշխատավարձերը շատ ցածր են։ Նա ինքնուրույն ուսումնասիրել է։ Ուսումնասիրել ենք։